Նիկոլ Փաշինյանը երեկ գրառում էր կատարել, որ ըստ իրեն կիրակնօրյա պատարագներից առաջ ժամը 10:55-ին եկեղեցին պետք է հնչի Հայաստանի Հանրապետության օրհներգը։ Այսօր նա հրապարակել էր տեսանյութ, որտեղ մանրամասնում էր։ Ինչ կարծիք ունեք այս ամենի հետ կապված։ Չի լինի, ինչ ասենք, էլի մեր եկեղեցին է, մեր օրհներգն է, որ ասեն էլ բան չէ, էլի ամը չասենք եկեղեցականների համար, ինչ կա, որ թող ասեն էլ, վատ կլինի։ Բայց չի լինի իմ կարծիքով, անես չի, որ վատ բան ասե։ Այսինքն ինը, որ պատարագի համար, թե ոնց։ Դե մարդը ասեն, ասում ես հավատացյալ եմ, բան եմ անում, հավատում եմ բոլոր բաներին, պատարագներին պետք է մասնակցեմ, դա մեջ ինչ կա։ Այսինքն կողմ եք առաջարկին։ Այո։ Նորմալ։ Այսինքն կողմ եք, որ եկեղեցիներում օրհներգը հնչի։ Այո։ Կարծում եմ վատ որոշում չի, իրականում լավ առաջարկ է, բայց պետք է մտածել, կարծում եմ։ Մի քանի կարծիքներ հաշվի առնելով նոր որոշումը հստակեցնել։ Մենք որպես քրիստոնյա մարդ, մենք շատ հեռու ենք։ Մենք քրիստոնյա ենք, բայց քրիստոնեությունից շատ հեռու ենք։ Ինչ է նշանակում քահանա, քահանան գիտես որն է, որ Աստծուն բերում է մարդուն, Աստծո խոսքը բերում է մարդուն տանում է Աստծուն։ Իր գործը Աստծո եւ մարդու հետ է, ոչ քաղաքականության հետ է, ոչ սրա, ոչ նրա։ Իսկ պատարագները, ես չգիտեմ Նիկոլ Փաշինյանը ինչ է ստիպված, ոնց որ թե ինքն էլ է մտել արանք, բայց որպես մենք բոլորս քրիստոնյա, այդ պատարագները բանը այդքան չի, ինչքան խոսքը կարդալը, ընդունելը եւ այդ խոսքը ապրելը։ Քանի որ չեմ կարդացել, տեղյակ չեմ, ոչ մի վերաբերմունք ցույց տալ չեմ կարող։ Նպատակը ինչու պիտի հիմնը հնչի, ես չգիտեմ, եկեղեցում։ Եկեղեցում կա այդպիսի օրենք, որովհետև եկեղեցին պետությանը չի ենթարկվում, չէ՞։ Արդյոք հիմնը հնչելու ցանկությունը դա միայն վարչապետի ցանկությունն է, թե ըստ օրենքի, ըստ չգիտեմ ինչ եկեղեցական օրենքների, պետական օրենքների դա իրականացնելի է։ Անկեղծ ասած անսովոր էր, բայց ընդունելի, դրական են վերաբերվում։ Մեր ազգայինն է, մեր օրհներգն է, ուղղակի չգիտեմ եկեղեցում մի քիչ ոնց է այդ կարգը, էլի պետք է թե պետք չէ։ Վատ առաջարկ չէ։ Ճիշտն ասած, չգիտեմ, չէի կարդացել այդ ուղերձը ու չեմ մտածել այդ մասին։ Չեզոք։ Անպայման պետք է հնչի, այո, միանշանակ։ Այո, ինչու ոչ։ Վարչապետը նաև նշել էր, որ հայ առաքելական եկեղեցիների մուտքի մոտ կամ ներսում պետք է լինի Հայաստանի Հանրապետության պետական դրոշը։ Ինչ վերաբերմունք ունեք այս հարցի շուրջ։ Ճիշտ է ասում։ Ես համաձայն եմ, որ լինի հենց եկեղեցու, ոչ թե առաջ գիտես ինչ էր, կիսալուսին էր նկարած Էջմիածնի վանքի, բայց հիմա վերացրել են, թող դրոշը լինի, ավելի ճիշտ կլինի։ Նորմալ, այո, Թուրքիայից այդ մանես գալի, սաղ տների վրա իրանց դրոշից տեղու դադար չկա։ Մեր եկեղեցին է, մեր Հայաստանի եկեղեցին չի, ինչ խանգարի, որ դրոշն էլ ընդեղ լինի։ Ոչ բան, ես կարծում եմ նորմալ է մեր Հայաստանի համար, բավարշ է, բոլորիս համար։ Բայց բան չասում, ախր, ինչ, դրոշը թող լինի։ Այո, համաձայն եմ, որ լինի։ Թող լինի, դա պարտադիր է, շատ երկրներում է դա կա էլի դրոշը, ավելի հետաքրքիր է։ Թող լինի պետական դրոշը, բայց այն հարցի մեջ կար Հայաստանի հիմնը։ Հայաստանի հիմնը այդքան կապ չունի Աստծո հետ։ Աստծո երգը դա պետք է լինի Աստծուն փառաբանելը։ Մենք պետք է փառաբանենք Աստծուն, մենք ապրենք Աստծուն, արտահայտենք Աստծուն ու մեր երկրում ապրենք ոնց որ ասում է Հռոմեացիների 13-րդ գլխում ասում է աղոթեք ձեր իշխանավորների համար ամեն իշխանություն Աստծուց է տրված եթե ասում
դուք ասма չգիտեք, այն հետին եկողը ոնց ալնելու, խոսքա չէ, մինչև չգա հետինը չի հիշվի առաջինը։ Հիմա այսօր մեր իշխանությունը էտա, մենք պետք է աղոթենք իրանց համար, մեր երկիրը խաղաղ լինի, ու մենք իրար միաբան սիրելով միաբանությունը, այդ Աստծո խոսքը Աստված ինքը միաբանության Աստվածը, Հայր, Որդի, Սուրբ Հոգի միաբանություն։ Եվ Աստված ուզում է, որ ժողովուրդը միաբան լինեն։ Ու այդ միաբանը մեր կարծիքներից չի, մեր խելքից չի, մեր ընդունակությունից չի։ Միաբանությունը Քրիստոսի մեջ է։ Եթե մենք ընդունենք Քրիստոսի խոսքը, վայելենք Քրիստոսի խոսքը, մենք իրար հետ միաբան կլինենք։ Ինչ կան ինձ հայտնի է, քաղաքացիության հետ գործ չունեմ, բայց դե դրոշը դե Հայաստան է, թող լինի, ես դեմ չեմ, ինձ թվում է ճիշտ է նորից։ Մուտքի մոտ համաձայն եմ։ Մուտքի մոտ կարծում եմ կարելի է դնել հանրապետության դրոշը։ Ընդունում եմ, այո։ Աշխարհով մեկ պետք է մեր դրոշը միշտ ծածանվի, ամբողջ աշխարհում։ Ու միայն հաղթանակների համար, ինձ թվում է յուրաքանչյուր հայ դա է ցանկանում։ Տեղը ինձ համար նշանակություն չունի։ Եթե մեր դրոշն է, ուրեմն մենք ենք, ուրեմն մեր ազգն է։ Չեմ կարծում, որ դա անհրաժեշտ է, ինչի համար։ Եկեղեցում դրոշը պետք չի։ Անպայման պետք է լինի, միանշանակ։ Նույնպես կողմում, այո։ Մեր դրոշն է ու մեր եկեղեցում չեմ կարծում, որ ինչ որ չկողմ պետք է լինել էլի։